Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք միջազգայնագետ, Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Արմեն Մանվելյանին։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանվելյան, Նիկոլ Փաշինյանը օրերս ազգային ժողովում պնդել էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ նոր պատերազմ չի լինելու, խաղաղություն է լինելու։ Ինչով եք պայմանավորում Փաշինյանի այս վստահությունը, երբ Ադրբեջանի գործողություններն ու հռետորաբանությունը վկայում են, որ վերջինս առնվազն մտադիր չէ խաղաղության պայմանագիր ստորագրել, այս գիշեր էլ Խնածախի ուղղությամբ կրկին կրակոցներ են հնչել։ Ես ուզում եմ հիշեցնեմ ձեզ եւ ովքեր մեզ հետևում են, որ 44-օրյա պատերազմից բառացիորեն առաջ նույն պնդումները էլի անում էին այսօրվա քաղաքական իշխանությունը զավթած անձինք։ Իրանց հիշում եք Մակունցի հայտնի հայտարարություն, որ չի լինի ոչ մի պատերազմ եւ Թուրքիանը չի խառնվի եւ այլն եւ այլն։ Այսինքն ցավոք սրտի սա մի հատ աքսիոմա է դառնում, ինչ ասում են նրանք, դե անում են հակառակը։ Այսինքն ցավոք սրտի սա որպես գույժ կարելի է վերաբերվել, որ հնարավոր է, որ ինչ որ վատ բան լինի այնուամենայնիվ սահմանին, դա համար է փորձում են հանգստացնել նրանց պատերազմից առաջ։ Նորից եմ գրում, միշտ այսօրվա քաղաքական ռեժիմի ասածը պետք է հասկանալ հակառակով։ Իրանք հայտնի են որպես մանիպուլյացիաների ստի հեղինակներ։ Շատերը օրինակ նաև նշում են, որ եթե այսպես վստահ են, որ չի լինելու, ուրեմն նախորդ անգամ էլ երբ լինում էր, այսինքն մենք գործ ենք ունեցել պայմանավորված պատերազմի հետ։ Դուք կիսում եք այս տեսակետը, որ նման իրավիճակում ենք եղել մենք։ Գիտեք, նու հետևելով այն ինֆորմացիայից, որ կա, որոշակիորեն կարելի է ասել, որ գոնե պնդել չեմ կարող, բայց որոշակի վերլուծությամբ կարելի է ասել, որ հնարավոր է նաև պայմանավորվածության ակտեր կան, ողջամիտ կասկածներ կարող են ունենալ։ Այս ամենը ավելի շուտ հայտնի կդառնա, երբ սրանց հեռացնեն իշխանությունից, գան ազգային ուժեր, որոնք եւ իրենց վրա կվերցնեն այս քննությունը հասկանալու համար, թե այս պատերազմները արդյոք կազմակերպված են, որովհետեւ շատ հարցեր կան, սկսած նրանից, որ հիշում եք ժամանակին ասում էր, որ 300 միլիոն դոլար փոխանցվել Ադրբեջանից, տենց էլ այդ կողմից ոչ մի ուսումնասիրություն, քննություն, հետաքննություն չարվեց։ Այդ նույն պատերազմների հետ կապված, որ դրանք կազմակերպված են եղել, նույն հայտնի այդ Լելե Թեփե կոչող օպերացիայի մասին, որ ասում են հենց վարչապետի աթոռը զավթածի հրամանով է եղել, որին ընթացքում 700-ից ավելի զոհ ենք ունեցել եւ բանակի մեջքը հենց այդ օպերացիայի ժամանակ կոտրվեց։ Եւ այլն եւ այլն, այսինքն այս ամենի պատասխանը միայն իշխանափոխությունից հետո հնարավոր կլինի տալ, բայց նորից եմ կրկնում, ժամանակը էս գոնե 7-8 տարվա պատմությունը ինչ նրանք իշխանությանը ցույց տվեց, որ նրանք միշտ ստում են եւ նրանց ցանկացած ասածը պետք է հակառակ իմաստով հասկանալ։ Պարոն Մանվելյան, Նիկոլ Փաշինյանը նաև հերթական անգամ հայտարարեց, որ նոր սահմանադրության տեքստում իր կարծիքով անկախության հռչակագրին չպետք է հղում կատարվի եւ համոզմունք հայտնեց, որ հռչակագրի բովանդակությունը հակասում է Հայաստանի Հանրապետության գոյությանը։ Որքանով է այս հայտարարությունը հասկանալի ձեզ համար եւ եթե իսկապես այն սպառնում է մեր երկրի գոյությանը, ապա ինչպես է հռչակագրի գոյությամբ մեր երկիրը ավելի քան 3.5 տասնամյակ գոյություն ունեցել։ Նայեք, եկեք մի փոքր այլ տրամաբանությամբ սա նայենք, ինչու համար այս քաղաքականությունը տարվում։ Սա ոչ միայն Ադրբեջանի պահանջն է, եկեք դա արդեն ակնհայտ է։ Դա ակնհայտ է, դա գիտենք, որ Ադրբեջան հստակ է։ Խնդիրը այն է, որ սա նաև իրենց գոյաբանական իմաստի կարևորագույն մասն է։ Այսինքն, քանի որ իրանք դեմ են Հայաստանի անկախությանը, դեմ են Հայաստանի ինքնությանը եւ նաև հայ ինքնությանը եւ ինքնուրույն եւ անկախ պետություն կառուցելու գաղափարին, ապա նրանք դեմ են նաև հռչակագրին, փորձելով այս նվաստացման ճանապարհով հայ ժողովրդին տանելով վերջնականապես կոտրել ցանկացած դիմադրություն ոչ միայն թուրքի հանդեպ, այլ իրենց շարունակաբար իշխանության մնալու այն ընդվզումը ներքին, որ կա այսօր Հայաստանում, որի վկայությունը այս վերջին ընտրություններն են Գյումրիում թե Փարաքարում ցույց տվեց, որ մարդիկ ուղղակի զզվե հոգնել են սրանցից, ուզում են օրը առաջ ազատվել։ Այ որպեսզի իրենք շարունակաբար մնան իշխանությանը, ինչը իրենց պաշտպանում է նաև քրեական պատասխանատվությունից, իրանք փորձում են նաև կոտրել այդ դիմադրողականությունը, ասել անդադ մարդկանց վախեցնել պատերազմում, այ պատերազմ կլինի, եկեք Արցախը հանձնենք, այ պատերազմ կլինի, եկեք սահմանադրությունը հանձնենք, այ պատերազմ կլինի, եկեք Հայաստանից տարածքներ հանձնենք, ու սենց շարունակաբար։ Այսինքն հռչակագրից հրաժարվելով նաև իրենց վերարտադրության խնդիրն են փորձում։ Միանշանակ։ Պարոն Մանվելյան, ուզում եմ անդրադառնանք Արարատ Միրզոյանի վերջին սկանդալային հայտարարությանը։ Արտգործնախարարը նշեց, որ Արցախում այժմ հայեր չեն ապրում, դրա համար էլ Հայաստանի Հանրապետությունը արցախցիների իրավունքների հարցը չի բարձրացնում միջազգային տարբեր բանակցությունների ժամանակ։ Ըստ ձեզ ինչի մասին է այս հայտարարությունը վկայում եւ փաստացի չի ստացվում, որ Արարատ Միրզոյանը լեգիտիմացնում է Արցախում կատարված էթնիկ զտումն ու ցեղասպանությունը, որի հետևանքով էլ այսօր այնտեղ հայեր չեն ապրում։ Ավելին, ես կասեմ, այդ հայտարարությամբ Արարատ Միրզոյանը նաեւ պատասխանատվության այն մասն է վերցնում, ոչ ուղղակիորեն, որ հենց իրենք են կազմակերպել հենց այդ էթնիկ զտումները եւ այսինքն իրենք մաս են այդ էթնիկ զտումների կազմակերպմանը, որտեղ նպատակն էր Արցախի հարցը այսպես կոչված փակել։ Հիշենք, ժամանակի նույն մեթոդաբանությամբ Աբդուլ Համիդը, հետագայում երիտթուրքերը փորձում են հայկական հարցը փակել։ Ինչպես հայկական հարցը, էթնիկ զտումներով եւ ցեղասպանությամբ։ Նույն ճանապարհով են։ Նույն ճանապարհով Արարատ Միրզոյանը եւ գործող քաղաքական ռեժիմի պարագլուխը գրում են Արցախի հարցը փակելու հետևից՝ էթնիկ զտումներ եւ ցեղասպանություն։ Այսինքն թե երիտթուրքերի, թե այսօրվա քաղաքական ռեժիմի տրամաբանությունը, մտածելակերպը նույնը, բացարձակ ոչ մի տարբերություն չկա։ Հիշենք նաև, որ նույն օրերին Նիկոլ Փաշինյանն էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հայտարարում, որ մեր հայրենակիցների անվտանգությանը կյանքը վտանգված չի, կարող են մարդիկ անվտանգ դուրս գալ։ Ես եւս մի բան հիշեցնեմ, ժամանակին 2021-ին այս մարդիկ հաղթեցին ընտրություններում, նաև հենց այդ լոզունգները, իրանք պաշտպանելու են Արցախը, որ իրանք են լինելու Արցախի անվտանգության երաշխավորը, որ Արցախի զավթված տարածքները պետք է դեօկուպացվեն։ Հիշենք այդ բառերը։ Այսինքն այս մարդկանց համար նորից եմ ստելը, խաբելը ասենց օրվա հացի նման բան է։ Մենք տեսնում ենք, որ իշխանությունը առհասարակ հրաժարվել է արցախյան հարցից, հայտարարում են, որ Ղարաբաղյան շարժումը շարունակելու փորձերը կործանարար են լինելու մեր հայրենիքի Հայաստանի Հանրապետության համար, այժմ էլ պատրաստվում են Մինսկի խումբը լուծարել։ Ինչ եք կարծում, եթե հաջողվի Մինսկի խումբը լուծարել, ապա հետագա որևէ իշխանություն կկարողանա Արցախի հարցը կրկին բացել, թե սա արդեն անշրջելի կդարձնի։ Չէ, նայեք, այս թեմայում անշրջելի ոչինչ չկա։ Թե Ալիևի, թե Նիկոլի հույսը, որ իրանք ինչ որ անշրջելի գործընթացների մեջ են, դա միֆ է, էլի։ Իրանք իլյուզիաների մեջ են, իրենք իրենց խաբում են։ Քանի կան արցախցիները, կա նաև Արցախի հարցը, քանի կա հայ մարդը, կա նաև հայկական հարցը։ Հայ ժողովուրդը երբեք չի հրաժարվի իր իրավունքներից, իր պահանջներից, իր պահանջատիրությունից, ցեղասպանության ցեղասպանության այդ զոհերի եւ դրա հետևանքների վերացման հետամուտ լինելուց։ Կարևոր չէ ով է իշխանության, որտեղ իշխանության այս մարդիկ ժամանակավոր են։ Իրենց թվում է, թե իրանք հավերժ են իշխանություն երբեք հավերժ չի լինում, իսկ ամենախոշորագույն բռնատերերը, բռնակալները վերջերս սպանվել են կամ հեռացվել են այլ կերպ իշխանությունից։ Հետևաբար այս հարցերը մնալու են անկախ նրանց ցանկությունից։ Բայց ինչու են այս երկուսի շահերը համընկնում, նորից մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ իրանք ընդամենը նույն նպատակին են հետևում, վերջնականապես լուծարել Հայաստանի Հանրապետությունը, որտեղ հայկական հարցի եւ Արցախի հարցի լուծարումը հնարավոր է Հայաստանի Հանրապետության լուծարման հետ միասին։ Այսինքն անգամ եթե նրանց հաջողվի Մինսկի խումբը լուծարել, հարցը սրանով այնուամենայնիվ չի փակվի։ Միանշանակ չի փակվի։ Կարողանան այն օրակարգը։ Միանշանակ չի փակվի, անկախ ցանկացած մարդուց, քանի արցախցիները եւ ցանկացած հայ, անկախ իր ծագում կամ ծննդավայրից, եթե այդ հարցը հետամուտ է, աշխարհի ցանկացած երկրում այն շարունակաբար լինելու է, այդ հարցը հնարավոր չի փակել ուղղակիորեն։ Այսինքն դուք չեք կարող ինչ-որ փաստաթուղթ դեմ տալ, ասեք, տեսեք, սա ստորագրվեց Արցախի Հանրապետության լուծարման վերջ, Արցախի Հանրապետությունը լուծարվել։ Այն մարդիկ, ովքեր ստորագրել, իրենք չեն ստեղծել Արցախի Հանրապետությունը, հնարավոր չէ լուծարել փաստաթղթով։ Նույն կերպ հնարավոր չէ փակել Արցախի կամ հայկական հարցը ինչ-որ փաստաթղթեր ստորագրել։ Ադրբեջանում էլ են գիտակցում այս իրողությունը, կարծես։ Միանշանակ, իրանք ինձ թվում է այդ առումով ավելի լավ են հասկանում այդ իրողությունները, քան թե գործող քաղաքական ռեժիմը։ Անդրադառնանք նաև ներքաղաքական զարգացումներին, չնայած Գյումրիում ՔՊԻ ջանքերը չհաջողվեցին եւ ընդդիմությանը նրանք չկարողացան պառակտվել եւ ընդդիմադիր իշխանություն ձևավորվեց քաղաքում, այնուամենայնիվ շատ է հնչում այն տեսակետը, որ իշխանությունը չի հանդուրժելու այս պարտության հետ։ Օրերս նաև Սարիկ Մինասյանն էր հայտնել, որ քաղաքում ճգնաժամ է լինելու կառավարման առումով։ Այս առումով ինչ եք կարծում, իշխանությունը ի վերջո կհամակերպվի այս իրողության հետ, թե կգնան այնուամենայնիվ Վարդան Ղուկասյանին ձերբակալելու ճանապարհով։ Նայեք, ես չգիտեմ ինչ ճանապարհով իրանք կգնան, ինչ սենց ասենք ստորություն կանեն, կձերբակալեն ընտրված քաղաքապետին թե ոչ, բայց այն, որ իրանք փորձելու են իրավիճակը խանգարեն եւ կառավարման արհեստական կերպով Գյումրիում կառավարման ճգնաժամ ստեղծել, ես դրանում 100%-ով համոզված եմ։ Ամեն ինչ անելու են, թե ինչ ձևով, ասենք թե, չգիտեմ, այն ֆինանսական միջոցներ պետք է Գյումրի քաղաքին տրամադրի, չտրամադրելով, սուբվենցիոն ծրագրեր, տարբեր ծրագրեր փակելով եւ այլն եւ այլն միջազգային, այսինքն ես համոզված եմ նման բաներ մենք առաջիկայում շատ-շատ ենք տեսնելու։ եւ հետեւաբար պետք չի զարմանալ, որ այնտեղ կփորձեն արհեստական կերպով այդ ճգնաժամը ստեղծել ցույց տալու համար, որ միայն իրենք կարող են իբր թե կառավարել, չնայած նրանց կառավարում հենց այդ նույն Գյումրի քաղաքում տենում էին կամ ասենք թե հիմա Երևանում կամ Հայաստանի մյուս քաղաքներում։ Հենց այդ կառավարումն է բերում համայնքային մակարդակով ճգնաժամերի, այսինքն արտահերթ ընտրություններն էլ իրենց ստեղծած ճգնաժամի արդյունքում տեղի ունեցան Գյումրիում։ Հա, եւ չմոռանանք նաև Փարաքարում էլ ընտրություն տեղի ունեցավ, որտեղ նորից ընդդիմությունը խայտառակ պարտություն կրեց, եւ քանի որ նորից մարդիկ շատ դժգոհ են, դուրս է գալի փողոց, նստում եք ցանկացած տրանսպորտային միջոց, միմիայն դժգոհություն է հնչում սրանցից։ Որ այս մարդիկ ամեն ինչ քանդել են, խաբել են, ստել են, բարձրացնում են հարկերը, ճգնաժամ են ստեղծում արհեստական, թոշակները չեն բարձրացնում, ապրանքի գները Երևանը դարձել է, չգիտեմ, ոչ թե տարածաշրջանում, այլ աշխարհի ամենաթանկ քաղաքներից մեկը։ Նույնիսկ Միացյալ Նահանգներից եւ Ռուսաստանից իմ բարեկամները գալիս են, վերջերս իմ ծանոթներն են եկել Հոլանդիայից, որ սարսափարեն մեր գներից, ասում են Հոլանդիայում սենց գներ չկան։ Այն դեպքում, հա, այն դեպքում որ աշխատավարձն դա մի քանի անգամ ավելի բարձր է։ Այսինքն սա հենց իրենց կառավարման ճգնաժամային, ասենց ճգնաժամ արհեստական կերպով ճգնաժամ ստեղծելու այդ կառավարման հետևանքն է։ Պարոն Մանվելյան, Հայաքվե նախաձեռնությունը եւ անձամբ դուք Գյումրիում ակտիվ դիտորդական առաքելություն եք իրականացնում ընտրությունների օրը։ Եթե ամփոփենք ընդհանուր առմամբ, ինչի մասին են այս արդյունքները եւ ինչ դասեր պետք է քաղեն քաղաքական ուժերը վերջին թիմ ընտրություններից։ Ну, կոնկրետ անձամբ ես պատասխանատու էի Փարաքարում գնացող ընտրություններին, բայց իսկապես Հայաքվեն իր ամբողջ ներուժը դրել էր եւ թե Գյումրիում, թե Փարաքարում, որտեվ նայեք, ես ուզում եմ այդ դիտորդական առաքելության թեմայի վրա կանգ առնեմ։ Սա շատ կարևոր գործընթաց է։ Մինչև հիմա այն մեր մոտ չի կարևորվել եւ դիտորդական գործունեությամբ զբաղվել են տարբեր սորոսածին կամ Եվրոպայից ֆինանսավորող կամ այլ ոչ Հայաստանից ֆինանսավոր տարբեր քաղաքական, ну, չասեմ քաղաքական, տարբեր ՀԿ-ներ։ Եվ ժամանակը ցույց է տվել, որ իրենք իրենց գործառույթները չեն իրականացնում, բացարձակ, որտեղ միանշանակ քաղաքականացված են, ունեն այսօրվա քաղաքական ռեժիմի հետ որոշակի շփումներ եւ կապեր, ինչը նրանց ոչ թե թույլ չի տալ, իրանք չեն էլ ուզում օբյեկտիվ լինել։ Հայաքվեն երևի միակ, ոչ թե երևի, այլ իսկապես միակ այն կազմակերպությունը, որը օբյեկտիվորեն գնացել էր իրավիճակը վերահսկելու։ Եվ ամենամեծ ներկայություն ուներ բոլոր Այո, եւ ամենամեծ մոտապես 170-ից ավել դիտորդներ էին ներկայացրել թե Գյումրիում, թե Փարաքարում միասին, Փարաքարում մի շարք տեղերում նույնիսկ երկուական դիտորդ ունեին, նույնը Գյումրիում այն ընտրատեղամասերը, որոնք ըստ մեր մոնիտորինգի բավականին խնդրահարույց են, նորից երկուական ներկայացուցիչներ ունեին, եւ սա հնարավորություն տվեց որոշ չափով մեղմել այն, ինչ որ կատարվում էր երկու տեղերում։ Իսկ կատարվում էր հետեւյալը, փորձեր արվում մասսայական կեղծարարություն կատարել, անել, ինչը արվում էր ոչ թե այդ օրը, այլ մինչև ընտրությունները, այսինքն որ մարդկանց տարբեր ձևերով, հատկապես պետական համակարգի աշխատող, պետական տարբեր հիմնարկ ձեռնարկությունում աշխատող մարդկանց իրենց բարեկամներին, ընտանիքի անդամներին փորձում են բերել ընտրատեղամասեր, որպեսզի նրանք ըստ իրենց հաշվարկի ի օգուտ ԿՊ-ի քվեարկեն։ Ու սա մենք արձանագրել ենք, սա մասին կան բազմաթիվ զեկույցներ։ Վերջին հանրահավաքի օրն էլ տեսանք, թե ինչպես էին տարբեր համայնքներից ոչ Գյումրու բնակիչների բերել եւ մասնակցում էին մարդիկ։ Հա, տարբեր բաներ կան, ասենք թե լուրեր կային, որ իբր թե Ջավախքից են մարդկանց բերել, որոնց նախօրոք գրանցել եւ այլ, որոնք շատ դեպքերում դժվար է ստուգել, որտեւ այդ մարդիկ եթե ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ապա դժվար է ստուգել, թե նրանք որտեղից են եւ այլն։ Բայց այս լուրերը, ես համոզված եմ, հենց այնպես չեն ծնվում։ Այսինքն դրա համար հիմք որոշակի կա եւ մարդիկ որոշակի տեղեկատվություն ստանում են տարբեր տեղերից, որ փորձ է արվել զանգվածային կեղծարարություն անել, ինչն էլ բերել նրան, որ իրենք ստացել են այդքան ձայն, որտեղ օբյեկտիվորեն իրենք Գյումրիում այդքան ձայն չունեին։ Այսինքն ձայների մեծ մասը հենց այս պետական համակարգի աշխատողների եւ նրանց բարեկամների բերած ձայնն է, որոնց ուղղակի, ասենց ասեմ, որոշակի ստիպողականության բերել էին ընտրատեղամաս։ Առանց վարչական ռեսուրսի այդ 36-37%-ն էլ չէր ունենա իշխանությունը։ Միանշանակ դրա կես, լավագույն դեպքում դրա կեսը կարող էին ունենալ։ Պարոն Մանվելյան, նաև այս ընտրություններից հետո շատ է հնչում այն տեսակետը, որ ՔՊ-ին եւ Նիկոլ Փաշինյանին հնարավոր է նաև ընտրությունների միջոցով հեռացնել իշխանությունից։ Դուք որքանով եք կիսում այս տեսակետը եւ տեղին է արդյոք թիմ ընտրությունները պրոյեկտել համապետական մակարդակում։ Նայեք, այստեղ իրականում երկու տարբեր հարց եք տալիս։ Հնարավոր է արդյոք ընտրությունները միանշանակ հնարավոր է։ Հայաքվեն հենց ի սկզբանե ասել է դրա մասին, հայտարարել, տարբեր հայտարարությամբ է հանդես եկել, եւ մենք իզուր չէ որ այս դիտորդական առաքելությունը սկսեցինք։ Մենք այս դասընթացներ ենք իրականացնում, որը սկսել ենք դեռ հոկտեմբեր ամսվանից անցյալ տարի, որտեղ շատ լավ հասկանում ենք, որ ընտրություններից առաջ պետք է շատ լավ կազմակերպված խմբեր ունենան, գրագետ, բանիմաց, գործից հասկացող եւ կարեւորը վճռական, որ իրանք օբյեկտիվորեն իրենց գործն են կատարելու։ Այս խմբերի ստեղծումը մեր կարևորագույն գործընթացների մեջ է։ Եթե դու ի վիճակի չես վերահսկելու ընտրությունները հենց տեղամասերում եւ մինչեւ տեղամասեր հասնելու գործընթաց, ապա դու դատապարտված ես ձախողման։ Հիշենք, գործողական ռեժիմը միշտ գնալու է ընտրակեղծարարության տարբեր ձևերով։ Հիմա էլ օրինակ տարբեր նյութեր են հայտնվում, որ իբր թե Գյումրիում օգտվել են տարբեր խաղային ինչ որ կազմակերպությունների, տարբեր կազմակերպությունների անուններ են տրվում, որոնք իբր թե իրանց մոտ գրանցված այդ բազաները օգտագործել են ընտրակեղծարարության համար։ Նորից եմ ասում, ես դա առանձին վերահսկման թեմա է, բայց դրանք շատ նման ընտրակեղծարարություն շատ հնարավոր է։ Հետևաբար հնարավոր է արդյոք ընտրություններով, իհարկե հնարավոր է։ Հիմա արդյոք կարելի է սա միանշանակ, իհարկե չէ, չի կարելի, որտեվ համապետական ընտրությունները մի փոքր այլ տրամաբանության են կազմակերպվում եւ մարդիկ այլ, ասենց ասեմ, այլ տրամաբանությամբ են մոտենում։ Ստեղ ավելի շատ արդեն գործում է քաղաքական նախասիրությունների, քաղաքական ծրագրերի եւ քաղաքական լիդերների խնդիրը։ Հետևաբար մյուս ընտրություններին պետք է գնալ հաշվի առնելով այս ամենը։ Հա, ինչ պետք է անի այստեղ ընդդիմությունը, որ հանկարծ չբախվի 21 թվականի իրավիճակին։ Նայեք, եկեք մի ճշմարտություններ ընդունենք, էլի ընդդիմություն բառի տակ միասնական ընդդիմություն չկա ու երբեք չի էլ եղել։ Ու եկեք անկեղծ լինենք, այն չի էլ լինի։ Ու առնվազն այն ուժերը, որոնք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու իրական օրակարգ են սպասարկում, իրենց առաջ նման խնդիր են դրել։ Նայեք, կա, ասենց ասենք, արտախորհրդարանական եւ խորհրդարանական ընդդիմություն։ Իրենք իրենց նկատմամբ կա տարբեր մոտեցումներ։ Օրինակ բնակչության մի մասը գտնում է այն խորհրդարանական ընդդիմությունը ինչ որ առումով ձախողել է իր առաքելությունը այսօրվա քաղաքական ռեժիմին հեռացնելու, իսկ իրենք գնացել են քվեարկելու հույսով, որ նրանք կարողանան այդ օրակարգը սպառել։ Պլյուս կա սպասում, կա սպասում նաև նոր քաղաքական ուժի, նոր օրակարգով եւ նոր մոտեցում։ Նայեք, մենք մի հատ խնդիր ունենք, որը կոչվում է նաև մշակութային ճգնաժամ, ինչը արտահայտում է նրանը, որ մենք չունենք ժողովրդավարական մշակույթ, իսկ ժողովրդավարական մշակույթի բացակայությունը նաև որոշակիորեն պեսիմիզմ եւ հոռետեսություն է մտցնում հենց այդ ժողովրդավարական ընտրության ինստիտուտի նկատմամբ։ Այսինքն սա շատ կարևոր է, որպեսզի այդ դա վերականգնվի, սա մեկ։ Երկրորդը շատ կարևոր է, որպեսզի ստեղծվի, օրինակի համար հայաքվեն իր առաքելությունը է տեսնում նաև ազգային քաղաքացիական գաղափարական ուժի ստեղծման մեջ, այսինքն մենք ոչ թե գնում ենք քաղաքական ուժ ստեղծելու գաղափարով, այլ գնում ենք հենց այդ գաղափարի ստեղծման ուղղությամբ։ Այսինքն երբ որ մարդիկ սկսեն հենց հայաքվեն դիտարկել որպես ազգային գաղափարական նոր մշակույթ բերող նոր քաղաքական շարժում, որը նաև իր առաքելությունն է դիտարկում եւ ժողովրդավարության ներմուծումը, որովհետև Հայաստանի ապագան, օրինակ, մենք տեսնում ենք միայն ժողովրդավարության, իրական ժողովրդավարության, ոչ թե այն կեղծ ժողովրդավարության, որը ներկայումս կա։ Ինչը նշանակում է նաև ինստիտուցիոնալ առումով մենք պետք է նոր համակարգ կառուցենք։ Երկրորդը հայաքվեն ինքը քանի որ կոչվում է միավորում, մենք տեսնում ենք նաև նոր ընդդիմությանը միավորված մի շարք ուժերի միավորում, որովհետև անկեղծ ենք, մեկ քաղաքական ուժ այսօր չի կարող հաղթահարել գործող քաղաքական ռեժիմին, որովհետև որը զավթել է իշխանությունը։ Դա շատ լավ ցույց տվեց։ Հա, եւ իշխանությունը ինքը զավթել է բոլոր առումներով, թե օրենսդիր, թե գործադիր, թե դատական, թե իրավապահ համակարգը ամբողջովին իրենց ենթակայության տակ են, եւ այս մարդկանց գործունեությունը դժվար հաշվարկելի է։ Այսինքն ավելի շուտ պարզ է, որ իրանք ամբողջ այս ռեժիմը, ամբողջ այս ռեսուրսը օգտագործելու են իրենց իշխանությունը պահելու համար։ Հետևաբար պետք է, որպեսզի առաջինը ստեղծվի նոր քաղաքական միավորում, նոր քաղաքական հիմնական ժողովրդավարության միջոցով իշխանափոխության հասնելու գաղափարախոսությամբ, ունենալով հստակ քաղաքական լիդեր, որի միջոցով մենք կարող ենք հասնել հենց այդ փոփոխություններին, ինչը սպասել է։ Կհաջողվի դա անել այս մի տարվա ընթացքում։ Դե պետք է փորձենք, անպայման պետք է փորձենք, որովհետև մյուս կողմից էլ հասկանանք, Գյումրին եւս մի բան ցույց տվեց, որ պետք չէ հույսը դնել մենակ մեկ քաղաքական ուժի վրա։ Լավ կլինի, որ դրանք լինեն մի քանիսը, իրար մոտ, բայց մարդկանց համար ընտրության հնարավորություն ունեն, որովհետեւ գիտեք, մարդիկ ինչ որ մեկին սիրում են, ինչ որ մեկին չեն սիրում, իսկն շատ դեպքերում գնում են քվեարկության էմոցիայի վրա հիմնված։ Հակավարկանիշի քվեարկություն էր տեղի ունենում։ Այո, հակավարկանիշներ կան, այսինքն մարդիկ կա, որոնք շատ ճանաչել են, բայց բարձր հակառեյտինգներ ունեն, մյուսները քիչ ճանաչել են, բայց բարձր, ասենց ասեմ, դրական ռեյտինգներ ունեն, այսինքն ինչ որ միքս պետք է լինես քաղաքական ուժերի, ու անպայման չէ, որ իրանք բոլորը միավորվեն, բայց ինչ որ առումով, այսինքն ընդդիմադիր տրամադրված մարդիկ, երբ որ գնան ընտրատեղամասեր, պետք է հասկանան, որ իրանք ընտրելու հնարավորություն ունեն, որ բացի գործող քաղաքական ռեժիմից կան 3-4 հատ իսկապես ռեալ ընդդիմադիր քաղաքական ուժեր, որոնք կարող են հաղթարել 5-6%-անոց բարիերը, ի դեպ ասեմ, հաջորդ տարվանից դարձնում են 8% նաև դաշինքների համար, կարող են հանգիստ կերպով հաղթարել դա եւ նոր քաղաքական իրավիճակ ստեղծել երկրում։ Եւ նույն Գյումրիում ընդդիմադիր իշխանության առկայությունը այս համապետական ընտրությունների վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ, օրինակ կենտրոնական իշխանությունը կկարողանան նույն ծավալով վարչական ռեսուրս կիրառել, ինչը վերջին ընտրությունների ժամանակ արեցին։ Ամեն դեպքում միանշանակ է, որ իրանք ամեն ինչ անելու են, որ դա անեն, փորձելու են։ Այլ բան է, որ Գյումրիում իրանք ամբողջ ռեսուրսն են կենտրոնացրել Գյումրիում։ Նույն կերպ ամբողջ ռեսուրսը Հայաստանում մեկ կենտրոնացնել շատ ավելի դժվար է։ Այսինքն գնում է ռեսուրսների, ասենց ասեմ, նվազում։ Բայց ստեղ նաև ավելանում են, որ արդեն իրանք կարող են օգտագործել տարբեր ուժային կառույցների ռեսուրսներ, բանակը եւ այլն, ոստիկանական, ռազմական ոստիկանություն եւ այլն, այսինքն այս ուժային կառույցները ուղղորդել են նրանց քվեարկել օգուտ գործող քաղաքական ռեժիմը։ Այսինքն սա բացառել չեն կարող։ Իսկ կարծում եք կգնան այդ ճանապարհով, եթե զգան, որ արդեն իրենց հեռացումն անխուսափելի է դառնում։ Ես միանշանակ համոզված եմ, որ գնալու են այդ ճանապարհով, հենց նոր Գյումրին ցույց տվեց, որոնք ոչնչի առաջ չեն կանգնելու։ Օգտագործել են տարբեր, օրինակի համար վերջին ընտրությունների, ես մի շարք ընտրությունների եմ որպես դիտորդ մասնակցել, բայց այս անգամ օրինակի համար շատ-շատ են այսպես կոչված տարբեր բարձր տարիքի մարդիկ, որոնք գալի հայտարարում, որ իրենք ինքնուրույն չեն կարող ընտրել, այսինքն ինչ որ մեկի հետ էին գալի։ Այսինքն նախկինում էլ էր դա եղել, բայց այս անգամ դա ինչ որ զանգվածային բնույթ էր կրում։ Այսինքն մարդկանց քվեարկությունն էին վերահսկում այդ ճանապարհով։ Հա, այդ ճանապարհը փորձեր արում, որստեղ օրենսդրական մենք բաց ունենք, դուք չեք կարող ասել, որ չէ, այս մարդու հետ, ով որ քեզ ուղեկցում է, իր հետ մի գնա, այլ մարդու հետ գնա։ Օրինակ նախկինում օրենքը տենց էր։ Նախկինում եթե ինչ որ մեկը քեզ, այսինքն ինչ որ ծեր մարդու ուղեկցելով դու բերում ես, քեզ արգելում են, այսինքն ընտրատեղամասից մեկին, ընտրողներից պատահական մեկին ընտրում են, ասում են դու օգնի ինքը։ Հիմա չէ, տենց չի, հիմա այդ հարազատը որ բերում է, այլ բան է որ պետք է ֆիքսել, որ այդ այսպես կոչված հարազատը մեկին բերելուց հետո երկրորդին չբերի, երրորդին չբերի եւ այլն։ Այսինքն այս մեխանիզմները, այս գործիքակազմը մասսայաբար օգտագործվել է, պետք է շատ լավ դիտորդական առաքելություններ լինեն մեկ, երկրորդը պետք է որ քաղաքական ուժերը ունեն իրենց ներկայացուցիչների տեղում վստահված անձինք լինեն շատ լավ պատրաստված, սա էլ է մյուս պրոբլեմը, երբ որ այդ մարդիկ իրավական առումով վատ են պատրաստված, չգիտեն իրենց իրավունքները, չգիտեն հատկապես այս տեղամասում ինչ խախտումներ կան, նայում են եւ դա չեն տեսնում, որովհետեւ պատրաստված չեն։ Նախկինի փորձը պետք է հաշվի առնել հա, տեղամասերում։ Այսինքն պետք է շատ լավ պատրաստվել։ Բոլոր աշխատանք կա կատարելու այս մեկ տարում։ Բավական մեծ աշխատանք կա տանելու, միայն քաղաքական լոզունգներով եւ քաղաքական հայտարարություններ հնարավոր չէ հաղթահարել այսօրվա ռեժիմին, պետք է հողի վրա լրջագույն աշխատանք իրականացնել։ Պարոն Մանվելյան, օրերս հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 9-ին Մոսկվայում կմասնակցի հաղթանակի զորահանդեսին։ Կարող ենք եզրակացնել, որ Փաշինյանն իր անվտանգության, ինչու չէ նաև վերարտադրության երաշխիքները սկսել է կրկին Մոսկվայում փնտրել եւ եթե այո, որքանով դա իրեն կհաջողվի։ Նայեք, ես չեմ կարող ասել դա որքանով իրենց կհաջողվի, բայց դուք ճիշտ եք, իրենք փորձում են թեքվել դեպի Ռուսաստան մի պարզ պատճառով, որտեղ իրենք ձախողել են իրենց հարաբերությունները Արևմուտքի հետ, հատկապես առաջին հերթին Միացյալ Նահանգների հետ, Տրամպի վարչակազմի հետ, որտեղ կատարել մի շարք գլոբալ եւ խորքային սխալներ, փորձել են նախընտրական շրջանում աջակցել Հարիսի նախընտրական դեմոկրատների վրա ինչը մեծագույն մեղմ ասած հիմարություն էր, էլ ավելի մեծ հիմարություն էր իրենց կողմից այսպես կոչված ռազմավարական գործընկերության պայմանագրի ստորագրությունը Տրամպի իշխանության գալուց 6 օր առաջ եւ այլն եւ այլն։ Այս ամենը բերել է, որ բավականին բացասական վերաբերմունք կա այսօրվա ռեժիմի նկատմամբ։ Եւ նաեւ Տրամպի քաղաքականությունը հանգեցրեց, որ մենք հասկացանք, որ Եվրամիությունը որպես քաղաքական կենտրոն բավականին թույլ է առանց Միացյալ Նահանգների։ Եւ հետեւաբար հենվել եւ հույս ունենալ, որ Եվրամիությունը քեզ օգնի, նույնպես չեն կարող։ Եվ այսօրվա ռեժիմը նոր տեր է ման գալիս, ինքը տղա այս բան շատ մեծ ընտրություն չունի, կամ պիտի գնա Անկարա, որ դրանք պարբերաբար գնում են եւ տեր են ման գալի, փնտրելով, խնդրելով, աղաչելով, որպեսզի Անկարան միջնորդ լինի Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության պայմանագիրի ստորագրան, բայց նաև ստիպված են շարժվել դեպի հյուսիս, դեպի Ռուսաստան, փորձելով նաև ռուսներից այդ գարանտիաներ ստանալ։ Իսկ արևմուտքի աջակցությունը ամբողջովին կորցրել են, կարող ենք արձանագրել։ Որ Միացյալ Նահանգները կորցրել են, այդ միանշանակ է, որ Եվրամիությունը հիմա շատ ավելի ծանր վիճակում է գտնվում եւ ասենց Հայաստանով զբաղվելով առանձնապես Փաշինյանի ժամանակը չունեն։ Հա, ժամանակը չունեն, սա փաստ է։ Սա է վիճակը։ Եվ պարոն Մանվելյան, վերջին շրջանում շատ է խոսվում Միացյալ Նահանգներ Իրան առճակատման վտանգի մասին, որից երկու կողմն էլ խուսափում են, սակայն Իսրայելը ամեն կերպ հրահրում է, որ դա տեղի ունենա։ Որքանով եք այս ռիսկը այս պահին բարձր գնահատում եւ եթե այնուամենայնիվ նման բախում տեղի ունենա, դա Հայաստանի համար ինչ ռիսկեր կարող է ստեղծել։ Նայեք, գոնե այս պահին, քանի գնում են բանակցություններ, գիտեք, հիմա էլ Հռոմում են տեղի ունենում Օմանի դեսպանատանը, այդ ռիսկերը համեմատաբար նվազված են, բայց ասել, որ հանված են, չէ, չեն կարող, որովհետև բավականին բարդ բանակցություններ են, կողմերը բավականին բարդ գործընկերներ են, գործընկեր չասեմ, քաղաքական երկրներ են, ուժեր են, որոնք հետ խոսել եւ գալ ընդհանուր հայտարարի բավականին բարդ է, ունեն իրենց քաղաքական դիրքորոշումը, իրենց քաղաքական մշակույթը բավական իրարից տարբերվող, բայց քանի կա երկխոսություն, սա հույս է տալիս, որ այնուամենայնիվ ինչ որ պահի կգան համաձայնության, սա նաև հույս է տալիս, որ այնուամենայնիվ բախում չի լինի։ Իսկ ինչ կտա, եթե Աստված չանի, սա իհարկե շատ վտանգավոր է Հայաստանի համար, որտեղ բացառված չէ դեպքում Ադրբեջանը փորձի օգտվել դրանից, գնան միջանցքի բացման արդեն։ Հա, գնան տարբեր պրովոկացիաների, հիմա դա ինչ տեսքով կլինի, որ մասում կլինի, չեմ կարող ասել, բայց Իրանի նկատմամբ հնարավոր հարձակումը, Իրանի թուլացումը եւ Իրանի շեղումը Հարավային Կովկասից կարող է, ասենց ասեմ, հնարավորություն է ստեղծում Ադրբեջանի համար եւ էականորեն բարձրացնում է մեր ռիսկերը, այսինքն Ադրբեջանի հնարավոր հարձակումը այդ դեպքում բավականին իրական է դառնում։ Եվ ի տարբերություն Հայաստանի, Իրանը նախընտրում է Միացյալ Նահանգների հետ միջնորդների ներկայությամբ բանակցել, հրաժարվում է ուղիղ բանակցություններից, ինչի մասին է այս իրողությունը վկայում ձեր գնահատմամբ։ Սա միանշանակ վկայում է վստահության բացակայության, երբ որ դու ուղիղ չես բանակցում, այլ նշանակում դու չես վստահում դիմացինին։ Ի դեպ նույնը կա նաև, հիշեք, հարևան երկրի կամ թշնամի երկրի պարագլուխը մի քանի անգամ ասել է, ինքը չի վստահում ոչ Հայաստանին, ոչ էլ Հայաստանի ղեկավարությանը։ Բայց մեր իշխանությունը հայտարարում է, որ ամենաարդյունավետը երկկողմ բանակցություններն են։ Դեպքում հարց է, եթե քեզ չեն վստահում, դու ես գնում ուղղակի բանակցությունների։ Սա քաղաքական իմաստության բացակայության, քաղաքական թուլության, ինչ որ առումով մտավոր տկարության եւ մտավոր դեբիլիզմի, ասենք, դրսևորում է։ Այսինքն իրանք գնում են ոչ թե բանակցելու Հայաստանի Հանրապետության մասին, Հայաստանի մասին, այլ իրանք գնում են բանակցելու ոնց անենք, մեզ օգնենք, որ մենք էլի մնանք իշխանության, մեզ վրա շատ մի ճնշենք։ Այսինքն մոտավորապես այս խոսակցությունն է գնում, ինչի մասին պարզ երևաց նաև նույն Հայաստանի արտգործնախարարի ելույթից եւ տված հարցազրույցներից, որոնք հետագայում թուրքական լրատվամիջոցներում, որտեղ ինքը ասել էր, որ եթե մենք չլինենք, ձեր հետ ոչ ոք չի գնա բանակցություն, այսինքն մեզ մի ձև պահեք, որ մենք ենք միայն, որ կարող ենք ձեր բոլոր պահանջները կատարել։ Այսինքն ստորաքարշման այս գործընթացն է գնում հենց այդ այսպես կոչված ուղ բանակցությունների արդյունքում։ Սեփական անվտանգության երաշխիքների համար միանշանակ նորից եմ գրում, Հայաստանի Հանրապետությունը դրված է երկրորդ պլանում, չկա Հայաստանի Հանրապետության շահեր, ազգային շահեր եւ այլն։ Կա միայն գործող քաղաքական ռեժիմի, իր պարագլխի, իր ընտանիքի, իր շրջապատի շահերը եւ նրանց անվտանգությունը։ Այսինքն մեզ մի բան արեք, մի հատ թղթի կտոր տվեք, ստորագրենք, ժողովրդին խաբենք, որ ընտրություններում հաղթենք, վերարտադրվենք եւ դրանից հետո նորից բոլոր ձեր հետագա պահանջները կկատարենք։ Սա է։ Պարոն Մանվելյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք միջազգայնագետ, Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Արմեն Մանվելյանի հետ։ Կհանդիպենք։